Սա մեր ու ձեր ջերմությունն է հաղորդվել բնությանը, բնությունն էլ է մեզ հետ։ Սիրելի արտաշացիներ, դեկտեմբերի 9-ին մենք կարևոր անելիք ունենք, մենք բոլորին, համայն աշխարհին ապացուցելու բան ունենք, մենք բոլոր կապանքներից ազատվելու կարևոր քայլ ունենք անելու։ Դեկտեմբերի 9-ին պիտի ջախջախենք բոլոր կարծրատիպերը, բոլոր վատավանդույթները։ Նոր Հայաստանը իրավունքի Հայաստան է և Հայաստանի իրավատեր քաղաքացին իր ասելիքը պիտի ասի։ Սիրելի հայրենակիցներ, ժողովրդավարության ամրացման, իրական ժողովրդավարության համար քաղաքացու ձայնը պիտի լսելի լինի։ Քաղաքացին պիտի ասի, որ ես եմ որոշողը։ Դուք պիտի ասեք, որ որոշողը դուք եք։ Ու ոչ ոք, ոչ մի պաշտոնյա, հին ու նոր, ոչ մի գործատու, ոչ մի հեղինակություն չի կարող ձեր փոխարեն որոշել։ Երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց, իսկ ազգային ժողովը լուծարվեց օրենքի ուժով, ժողովուրդը կրկին հնարավորություն ստացավ քվեարկության միջոցով արդեն որոշելու, թե ով է առաջիկա 5 տարիներին ղեկավարելու Հայաստանը։ Ժողովրդավարությունը բարձրագույն արժեք է և Հայաստանի քաղաքացին պիտի ամրագրի ժողովրդավարության հաղթանակը։ Դեկտեմբերի 9-ը հենց այդ կարևոր հանգրվանն է։ Եվ Նիկոլ Փաշինյանին Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրելու մեր քաղաքական ուժին առաջիկա 5 տարիներին երկիրը ղեկավարելու հնարավորություն տալու համար դուք դեկտեմբերի 9-ին պիտի վերցնեք քվեաթերթիկ համար 4-ը։ Եվ դրանով հեղափոխության հաջորդ փուլը կհամարենք ավարտված ու սկիզբ կդնենք օրինական և իրավահավասար Հայաստանի։ Բոլորիդ ընտանիքներին համերաշխություն, սեր և բարեկեցություն եմ մաղթում և խոսքը ուզում եմ հանձնել Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի։ Սիրելի արտաշացիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորիդ և ուրախ եմ ձեզ տեսնելու համար։ Ժողովուրդ ջան, քարոշչության ես ընթացքում ըստեյության տարբեր ծրագրային թեմաների մասին խոսել եմ, նաև Արատի մարզում, Վեդիում գյուղատնտեսության մասին խոսեցինք տարբեր տեղերում, բայց գիտեք, ես կարծում եմ, որ արտաշատում մենք ընթացիկ ոչ մի թեմայից կամ առնվազն մեծամասնությամբ պետք է խոսենք մեր պատմական առաքելության մասին, այսօրվա քաղաքացիների պատմական առաքելության մասին։ Ընդհանրապես արտաշատը, արտաշատ անունը մեր ազգային ինքնության ամենակարևոր
սյուներից մեկն է։ Սրանից մոտավորապես 2200 տարի առաջ Արտաշես արքան, որը հայոց պետականության ամենաառանցքային եւ հայ ինքնության ամենաառանցքային դեմքերից մեկն էր, ահա այստեղ պլանավորում էր իր նոր մայրաքաղաքը կառուցել եւ Կարթագենի ըստ լեգենդի, համենայն դեպս հիմա արխիվային փաստաթղթեր չեն պահպանվել, ըստ լեգենդի եւ մեծ հավանականությամբ այդ լեգենդը իրականություն էր, Կարթագենի Հանիբալ արքան, որը երկար տարիներ Հռոմի ահու սարսափն էր, բայց ի վերջո երկար տարիներ Հռոմի խորհրդանում, սենատում, սենատեր կոչվում, հա, սենատում յուրաքանչյուր ելույթ ավարտվում էր Կարթագենը պետք է կործանվի, կապ չուներ ով ինչի մասին էր խոսում, Հռոմի սենատորների բոլոր ելույթները ավարտվում էին հետևյալ բառակապակցությամբ. Կարթագենը պետք է կործանվի, եւ վերջո Կարթագենը կործանվեց, բայց նրան չհաջողվեց հռոմեացիներին գերեվարել Հանիբալի, Կարթագենի լեգենդար արքային, եւ նա փախավ Հայաստան եւ ապաստան գտավ հայոց մեծագույն արքաներից մեկի Արտաշես արքայի արքունիքում, եւ Արտաշես արքան նրան ներգրավեց նոր մայրաքաղաքի կառուցման գործում, եւ ելի ըստ լեգենդի հենց Հանիբալ արքան, Արտաշես Հանիբալը, ավելի ճիշտ նա արդեն արքա չէր, Հանիբալը Արտաշես արքային խորհուրդ տվեց Արտաշատ մայրաքաղաքը կառուցել հենց այն տեղում, այն ժամանակ Արաքս գետը այլ հունուն էր, եւ Արտաշատը պարփակված էր ըստ էության առնվազն երեք կողմից Արաքս գետով, եւ մեծագույն հպարտություն է այսօր մտածել, որ մենք Արտաշես արքայի սերունդներն ենք, եւ այսօր մենք այդ հպարտությունը պետք է ոչ միայն ուղղակի զգացմունք լինի, այլ մենք պետք է համակվենք եւ տոգորվենք առաքելության զգացողությամբ, որովհետեւ հայ ժողովուրդը պատմական մեծ ժողովուրդ է, եւ այն, որ մենք անցել ենք այսպիսի երկար ճանապարհ, անցել ենք կոտորածների եւ հաղթանակների միջով, անցել ենք պարտությունների եւ փրկությունների միջով, եւ ահա այսօր 21-րդ դարում 2018 թվականին մենք կանգնած ենք որպես ինքնիշխան պետություն, ազատ եւ հպարտ քաղաքացիներով։ Սա նշանակում է, որ մենք ունենք պատմական առաքելություն իրականացնելու երկիր մոլորակի վրա, եւ 2018 թվականին մենք մեր ժողովրդի համաշխարհային պատմության հերթական փառապանց էջն ենք գրել, անելով մի բան, որ նախկինում երբեք եւ ոչ ոք չէր կարողացել անել, մենք իրականացրել ենք անհնարիլը։ Մենք հեղափոխություն բառը դրել ենք սեր եւ համերաշխություն բառերի կողքին, որովհետեւ հեղափոխություն մինչեւ այժմ նշանակել է ավետ, մինչեւ այժմ նշանակել է քաղաքացիական պատերազմ, կոտորած, գիլյոտիններ, բայց մենք արել ենք հեղափոխություն հենց հեղափոխության բառի մեջ, եւ մենք արել ենք սիրո եւ համերաշխության հեղափոխություն, եւ այսօր ամբողջ աշխարհը զարմացած է, թե ինչպես է դա տեղի ունեցել մի պատճառով,
որ մենք մի ժողովուրդ ենք, որ սերում ենք Արտաշես արքայից, Տիգրան Մեծից, մենք մի ժողովուրդ ենք, որ շատ երկար ճանապարհ ենք անցել եւ դեռ կրկնակի երկար ճանապարհ պիտի անցնենք եւ մենք այո խոսք ունենք ասելու մարդկությանը, խոսք ունենք ասելու քաղաքակրթությանը, խոսք ունենք ասելու աշխարհին եւ մենք այդ խոսքը անպայման կասենք։ Այսօր ես ուզում եմ այդ ուխտը հենց Արտաշատում մենք բարձրաձայնենք եւ կարձանագրենք։ Արտաշատը սրանով Արտաշատի պատմական խորությունը եւ իմաստը չի սահմանափակվում։ Հենց Արտաշատում իր սկիզբը առավ մեր ժողովրդի քրիստոնեական ինքնությունը, երբ որ տրդարտ արքան Գրիգոր Լուսավորչին բանտեց խոր վիրապի, խոր խորատում եւ այն ժամանակ դա արքունի պատժախուց էր։ Եվ հիմա մեր ամենակարևոր սրբավայրերից մեկը։ Եվ ես ուզում եմ այստեղից եւս մեկ անգամ բարձրաձայնել մեր հավատարմությունը, մեր քրիստոնեական ինքնությանը եւ էությանը, մեր հավատարմությունը հայ առաքելական եկեղեցու արժեքներին, մեր հավատարմությունը քրիստոնեությանը։ Բայց ես ուզում եմ ասել, ես ինքս հայ առաքելական եկեղեցու հետևորդ եմ, բայց ես ուզում եմ ասել, որ մենք մեր եղբայրներին ուզում եմ այստեղ բարձրաձայնել նաև մեր կաթոլիկ, հայ կաթոլիկ մեր եղբայրներին, ավետարանական մեր եղբայրներին։ Եվ մենք այո պետք է հավատարիմ լինենք մեր քրիստոնեական արմատներին, մեր քրիստոնեական ինքնությանը։ Այնուամենայնիվ այո մենք պետք է մերժենք քաղաքակիրթ ճանապարհով, մերժենք տոտալիտար այն աղանդները, որոնք մարդուն զրկում են ազատությունից, ինքնուրույնությունից եւ ինքնիշխանությունից։ Այո, մենք դա պետք է անենք եւ դա պետք է լինի մեր հաջորդ կարևորագույն խնդիրը։ Բայց ես ուզում եմ խոսել մեր ազգային միասնության մասին։ Եվ ուզում եմ ասել, որ հայ ժողովրդի բազմաթիվ զավակներ մեր պատմական դժնդակ ժամանակաշրջանների բերումով նրանք ոմանք կորցրել են ինքնությունը, ոմանք գտնվում են ինքնության կորստի եզրին։ Եվ մենք աշխարհում այսօր կա այնպիսի երևույթ, ինչը անվանում ենք ծպտյալ հայեր։ Եվ այսօրվա Հայաստանը, նոր եւ ժողովրդավարական Հայաստանը պետք է փարոս դառնա նաև ծպտյալ հայերի համար, որ վերադառնան իրենց ինքնությանը, իրենց արժեքներին։ Եվ Հայաստանը այո, այդ պայմանական առաքելությունը նույնպես պիտի իրականացնի։ Եվ ես ուզում եմ, գիտեք, շատ հուզիչ պատմություններ եմ պատմում, թե ինչպես հիմա նաև աշխարհի տարբեր երկրներում իրենց ինքնությունը կորցրած կամ համարյա կորցրած մեր եղբայրները, ոգևորված Հայաստանի պետականության գոյությամբ, ոգևորված Հայաստանում դարակազմիկ փոփոխությունների այդ ժամանակաշրջանով, նրանք քայլ առ քայլ վերադառնում են իրենց ինքնությանը եւ արմատներին։ Եվ ես ուզում եմ մեր ծափողջուններով, ծափերով ողջունենք Բայց ես ուզում եմ առանձնակի շեշտել մեր երկրում ապրող մեր եղբայր եզդիներին, ասորիներին, քրդերին, ռուսներին, մեր եղբայրներին, որոնք 27 տարվա ընթացքում
ապացուցել են իրենց հավատարմությունը Հայաստանի պետականությանը եւ հպարտորեն կրում են Հայաստանի քաղաքացու անձնագիրը եւ մենք ուզում եմ արձանագրեմ որ մենք նրանց ընդունում ենք որպես հարազատ եղբայրներ որ մենք տարբերություն չենք դնում եւ նոր Հայաստանը նույնպիսի ազատություն, երջանկություն եւ օրինականություն ապահովելու են նաեւ նրա համար։ Ես ուզում եմ, որ մենք բարձր ծափ արենք մեր երկրում ապրող բոլոր ազգային փոքրամասնություններին։ Եվ գիտեք, մեր մեծագույն առաքելությունը ես համարում եմ մեր պատմական երկար տարիներ կրկրմող ցիկլի հաղթահարումը ինչ նկատի ունեմ գիտեք մեր ժողովուրդը վերջին երևի շատ երկար տարիներին նույն պատմական ցիկլի մեջ է եղել աշխարհակական իրավիճակի Բերումով մենք ստացել ենք պետություն որոշակի փուլում զարգացրել ենք այդ պետությունը բայց հետագայում աշխարհակահաղական իրավիճակի անբարենպաստ զարգացումների պատճառով կրկին կորցրել ենք մեր պետականությունը սա այսօր եւ միշտ մեր առաջ դրված մեծագույն խնդիրն է Եմ մեր ժողովուրդը այո աստվածատուր ժողովուրդ է որովհետև մենք ամեն անգամ ստացել ենք նոր հնարավորություն եւ մենք ցավոք սրտի նորից ու նորից կորցրել ենք այդ հնարավորությունը եւ ես ուզում եմ որ այսօր մեր մայրաքաղաք մեր պատմական մայրաքաղաք Արտաշատում մենք Եվս մի ուխ տանենք, որ մենք այո այլևս մեզ մեր ժողովրդին դուրս ենք բերելու այդ պատմական դժնդակ ցիկլից։ Եվ մենք չենք ունենալու այլևս պետության եւ ինքնության կորուստ։ Եվ դրանում մեզնի յուրաքանչյուրի առաջ դրված է առանձնահատուկ պատմական պատասխանատվություն։ Եվ եկեք արձանագրենք, որ Հայաստանի Հանրապետության ամեն քաղաքացի իր մասով, իր չափով պետք է կրի իր այդ պատասխանատվությունը, եւ մենք մեր պետականությունը պետք է փայփայենք հարազատ երեխայի նման եւ հարազատ ծնողի նման։ Հայաստանի Հանրապետությունը Որպես հզոր ինքնիշխան պետություն երկիր մոլորակի վրա պետք է գոյություն ունենա հավիտյան եւ Հայաստանը պետք է լինի ազատ հզոր ինքնիշխան պետություն ազատ քաղաքացիներով հպարտ քաղաքացիներով հզոր տնտեսությամբ հզոր ինքնությամբ Արարատի մարզում են գտնվում մեր Դվինը եւ մեր Արտաշատը եւ Արմավիրը արդեն Արմավիրի մարզում Երևանդաշատը երազգավորսը եւ մենք եւ այս փոքրիկ հանրապետությունը մեծ առաքելության հանրապետություն է մեծ առաքելության պետություն է եւ մենք որևէ կասկած չկա որ մենք մեր պատմական առաքելությունը կատարելու ենք որովհետեւ մենք այո Արտաշես արքայի սերունդներն ենք, մենք Գրիգոր Լուսավորիչի սերունդներն ենք, մենք Տիգրան Մեծի սերունդներն ենք, մենք Գրիգոր Նարեկացու եւ Մեսրոպ Մաշտոցի սերունդներն ենք։ Եվ մենք գիտակցում ենք մեր առաքելությունը եւ մենք այսօր ասում ենք, հայ ժողովուրդը փոքր ժողովուրդ չէ, հայ ժողովուրդը մեծ ժողովուրդ է եւ հայ ժողովուրդը 2018 թվականին ստանձնել է Հայաստանի քաղաքացին մի մեծ պատմական առաքելություն եւ այդ պատմական առաքելությունը աշխարհին ասելիք ունենալն է, մարդկության ասելիք ունենալն է,
պատմությանն ու քաղաքակրթությանը ասելիք ունենալն է։ Մեր ժողովուրդը, այո, հազարամյա ասելիք ունեցել է, մեր ժողովուրդը հազարամյա ասելիք ունի, և մեր ժողովուրդը հազարամյա ասելիք ունենալու է, և սա է մեր պատմական առաքելությունը, և մենք պիտի միջև վերջ և ամնացորդ կատարենք մեր պատմական առաքելությունը, հանուն Հայաստանի Հանրապետության, հանուն Արցախի Հանրապետության։ Եվ քանի որ ես այսօր չեմ ուզում խոսել որևէ ընթացիկ խնդրի մասին, որևէ պրոբլեմի մասին, ես այսօր արտաշատում պիտի խոսենք մեր հայրենիքի, մեր անցյալի և մեր ապագայի մասին, և ես ուզում եմ ձեզ համար արտասանել Պարույր Սևակի Հայաստան բանաստեղծությունը, այդպիսով նաև հարգանքի տուրք մատուցել մեր մեծերից մեկին, Պարույր Սևակին, ով ծնվել է Արարատի մարզում և ով ցավոք դժբախտ պատահարի արդյունքում, կամ չգիտեմ, ուրիշ վարկածներ էլ կան, զոհվել է։ Եվ այսպես, Պարույր Սևակ, Հայաստան, իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տարապած, իմ փառապանց, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահել, դու խաղողի խճմարված վազ, վշտերը ջինջ, ջուր, ինքդ ավազ, դու բարդենի սաղարթաշատ, առուն ի վար փռված փշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, մագաղացյա մածյանի թերդ, դու զվարթնոց ավեր տաճար, Կոմիտասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունգ ձորում, դու հորովել անուշ ծորուն, փայլ գութանի արծաթ խոփի, դունետ նիզակ մկունդ կոպիտ, դու հայրենի ծխանի ծուխ, դու անգիր վեպ, դու սասնածուր, իմ փառապանց, իմ տարապած, իմ բարձրանուն, իմ քաղցրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մարան, դու թավշե դեղց, դու պրպուրհած, արտաշատյան խաղող Սևաչ, վարվող կոհակ դու Սևանի, դու Սևանի վարվող կոհակ, Երևանի սյուն ու խոհակ, դու հանգրվան կանչող փարոս, դու հայկական գերբ ու դրոշ, խոսում վկա կոտորածի և վճիտ աչք ցամքած լացի, արդարության ահեղացյան, սրիմացյան, սիրոմացյան, միշտ հին ու նոր իմ Հայաստան։ Եվ ուրեմն, կեցե ազատությունը, կեցե Հայաստանի Հանրապետությունը, կեցենք մենք և մեր երեխաները, որ ապրում են և ապրելու են ազատ և երջանիկ Հայաստանում, սիրում են բոլորիդ, հպարտանում են բոլորովդ, և խոնարհվում են բոլորիդ առաջ, և դուխով, ժողովուրդ ջան, դուխով մենք կատարելու ենք մեր պատմական առաքելությունը։ Ժողովուրդ ջան, այնուամենայնիվ, անդրադառնանք քվեարկության կարգին, դեկտեմբերի 9-ին, այո, մենք ձեզնից վստահության քվե ու մանդատ ենք ուզում, այդ պատմական առաքելությանը
մեր ծառայությունը մատուցելու։ Եվ դուք գիտեք, որ այս ընտրություններում երկու ընտրություն կա աստեյությանի տարբերություն նախկինի, երբ մենք ընտրում էինք նախագահ առանձին եւ ազգային ժողով առանձին պետության գլուխ, այսինքն չէ, պետության ղեկավար գլուխ չէ։ Ուրեմն այս ընտրություններում մենք նույն ընտրությունում ընտրելու ենք եւ պետության ղեկավար եւ ազգային ժողով։ Եվ ես, ինչպես գիտեք, պատիվ ունեմ այս ընտրություններում լինել իմ քայլը Դաշինքի կողմից առաջադրված վարչապետի թեկնածու, բայց ես հույս ունեմ, որ ես նաև ձեր կողմից առաջադրված վարչապետի թեկնածու եմ։ Եվ եթե դուք համաձայն եք քվյարկել իմ օգտին եւ ուղիղ ինձ ընտրել Հայաստանի Հանրապետության վարչապետ, դուք պետք է անեք հետեւյալը. Երբ մտնեք ընտրական տեղամաս, ձեզ տալու են 11 հատ քվեաթերթիկ, 11 առանձին քաղաքական ուժերի, եւ ինձ օգտին քվյարկելու համար պետք է վերցնեք թիվ 4 քվեաթերթիկը, դնեք ծրարի մեջ, մոտեցնեք քվեաթուփին, դրոշմանիչ փակցնեն եւ քվեաթուփի մեջ գցեք, եւ դրանով դուք ձեր արդար ձեռքով ինձ ընտրած կլինեք Հայաստանի Հանրապետության վարչապետ, եւ ինձ համար մեծագույն պատիվ կլինի ձեզ ծառայելը։ Բայց դա ընտրության մի կողմն է եւ քվեաթերթիկի մի կողմը։ Այս կողմում մի դեպ գրիչով ոչ մի նշում պետք չի անել։ Մյուս կողմում, որտեղ պատգամավորի ընտրություններն են, դուք պետք է նշում կատարեք մեր առաջադրած տեխնացուներից որևէ մեկի անվան դիմաց։ Ես շատ կուզենայի, որ լիներ հնարավորություն, որ դուք քվեարկեիք բոլորի օգտին, բայց օրենքը նման հնարավորություն չի տալիս, եւ դուք պետք է միայն մի տեխնացուի օգտին քվեարկեք, եւ ես ուզում եմ հաճույքով ներկայացնել Արարատի մարզը ընդգրկող թիվ 5 ընտրատարածքում մեր առաջադրած տեխնացուներին, եւ խնդրում եմ ողջունել Աղազարյան Հովիկ Հովսեփի, Ավետիսյան Սոս Վահեի, Ատոմյան Սերգեյ Սամվելի, Գասպարյան Տաթևիկ Մաթևոսի, Թևոնյան Սեդրակ Ռազմիկի, Կարապետյան Մարիա Էդվարդի, Հակոբյան Նշան Գալուստի, Միրզախանյան Լիլիթ Յուրի, Մուրադյան Ռոման Գագիկի, Պարսիլյան Տիգրան Սերյոժայի, Սարգսյան Գարիկ Մնացականի։ Ժողովուրդ ջան, քանի որ շատ են հարցնում, ես ասեմ, որ այո, կա օրենքը հնարավորություն է տալիս, դուք կարող եք այս քվեաթերթիկը վերցնել, ուղղակի առանց որևէ գրիչի նշումի, առանց որևէ պատգամավորի թեկնածուի օգտին քվեարկելու, այո, կարող եք դնել ծրարի մեջ, տանել դրոշմանի շփակցնեն, գցեք քվեաթուփի մեջ, եւ այդ ձայնը գալիս է մեզ իմ քայլը Դաշինքին։ Այո, կարող եք այդպես վարվել, բայց իմ կոչը եւ խնդրանքն է ձեզ անպայման մեր տեխնացուներից որևէ մեկի օգտին քվեարկել, որովհետեւ դուք ձեր քվեարկությամբ նրանցից յուրաքանչյուրին ավելի ու ավելի եք պարտավորեցնում ծառայել ձեզ եւ ձեր խնդիրները բարձրացնել ազգային ժողովում կառավարության առաջ, եւ ի վերջո հաշվետու լինել հանրության, հաշվետու լինել ձեզ եւ ծառայել ձեր անվտանգության եւ բարեկեցության նպատակներին։ Շնորհակալ եմ շատ։ Եվ այժմ մեր ավանդական ծափերով ամփոփենք մեր այսօրվա հանդիպումը։ Բոլորս ձեռքերը բարձրացնում ենք վեր, թմբուկի ամեն երկու հարվածին արձագանքում ենք երկու ուժեղ, չէ, կներեք, երկու ծափ, երկու թմբուկի հարվածին մի շատ ուժեղ ծափով, դե հետո ինչ եք ասում արդեն գիտեք։
անում եմ իմ քայլը, ես անում եմ իմ քայլը, սա հույսի արկայծող ճանապարհ է, սա գրվող պատմություն է մի նոր, ես պարտվել եմ, պարտվել եմ քանիցս, ես տեսել կամ ծիծաղս ադիցս,